정리해 드린 노래를 유명한 허가 꿈에 따가바로 마스터드는 크리스티나 스퀘시아의 바리 베리콥 메리 드름 아라차르콤은 디테 Ինչ արդյունք է տվել արտահերտընտրության թեմայով վարչապետ խորհրդարանական ուժեր կեսգիշերային հանդիպումը։ Փաշինյանի հրաժարականի դեպքում վարչապետի նոր թեկնածուկ առաջադրվի թե ոչ, կողմերը պատրաստում են հաջորդ ռաունդին։ Նիկոլ Փաշինյանը կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ փակդրների հետևում կայացած հանդիպումից որոշ փակագծեր է բացել։ Ինչու է վարչապետը ցանկանում, որ ընտրությունները անցկացվեն հենց դեկտեմբերին։ Բոլոր քաղաքական ուժերը պետք է պատշաճ և բավարար ժամանակ ունենան խորհրդարանի ընտրություններին պատրաստվելու համար։ ԵԽԽՎ համազեկուցողները կոչ են արել հարգել ժողովրդավարական սկզբունքները և օրենքի գերակայությունը։ Լինել զուսպ և հանդուրժողական միմյանց հանդեպ Նյու Յորքից նախագահ Սարգսյանի հորդորը քաղաքական ուժերին։ Սասնածռեր խմբի անդամ Պավել Մանուկյան անժամկետ հացադուլ է հայտարարել պահանջելով փոխել իր նկատմամբ խափանմամիջոց կալանավորումը։ Նրան միացել է նաև գործով ամբաստանյալ Արմեն Բիլյանը։ Կոռուպցիան չի շրջանցել կադաստրի պետական կոմիտեն, այս պահին բացահայտված է կոռուպցիայի 12 դեպք։ Իր ղեկավարած կառույցի 50-ն է ամփոփել Սարհատ Պետրոսյանը։ Ազնավուրը կլինի Ֆրանսիացի առաջին երկիչը, որին ազգային հարգանքի տուրքով կճանապարհեն հավերժություն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հանդես կգա հատուկ խոսքով։ Համաշխարհային լեգենդի մասին հուզիչ գրառումներ են արել նաև թուրք հայտնի գործիչները։ Այժմ այս և այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Ազգային ժողովի հերթական նիստը պատգամավորների բացակայության պատճառով այսօր մեկնարկել է ուշացումով։ Քվորում հնարավոր է եղել ապահովել նախատեսվածից 1 ժամ հետո միայն։ Նիստը սկսելու համար անհրաժեշտ է 53 պատգամավորի ներկայություն։ Ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը քվեարկություն անցկացնելու համար գրանցված և նիստից բացակայող պատգամավորներին հորդորել է վերադառնալ դահլիճ։ Ի վերջո 2 ժամ ուշացումով բոլոր նախագծերն ընդունվել են։ Խորհրդարանի միջանցքներում քաղաքական ուժերի ներկայացուցիչները վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած փակ հանդիպումից մանրամասներ են ներկայացրել։ Վերջնական պայմանավորվածություններ ձեռք չեն բերվել, բայց կառավարության և խորհրդարանական ուժերի միջև քննարկումները շարունակվելու են։ Ինչ արդյունք է տվել արտահերտ ընտրության թեմայով վարչապետ խորհրդարանական ուժեր կեսգիշերային հանդիպումը, կպատմի Ահարոն Հայրապետյանը։ Մինչև դեկտեմբերի կես ազգային ժողովի արտահերտ ընտրություն անելու թեմայով Նիկոլ Փաշինյան խորհրդարանական ուժեր կեսգիշերային հանդիպումից հետո ԲՀԿ-ն մնում է իր տեսակետին, որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերվել, ասում է ազգային ժողովի փոխնախագահ Միքայել Մելքումյանը։ Մենք մեր տեսակետին ենք մնում կոնկրետ, որ այն ինչ որ պայմանավորվել ենք, ուրեմն կառավարության ծրագրի ձևակերպման ժամանակ, չէ՞, որ 1 տարի մինչև մայիս-հունիս, եւ դրա արգումենտը կասա մեխանիկական չի այդ ժամանակը։ Հիմնավորումը նա է, որ պետք է լինի նոր ընտրական օրենսգիր, որը չկա մինչև հիմա։ Հետո պետք է որոշակի ադապտացիոն շրջան, որպեսզի բոլոր քաղաքական ուժերը, ոչ միայն պարլամենտական, ստեղծենք հավասար պայմաններ, որպեսզի բոլոր ուժերը պատրաստեն նոր խաղի կանոններով արտահերտ ընտրությունների, եւ երրորդ որոշակի քաղաքական կոնսենսուս, սա է։ Հանդիպումից հետո վարչապետը ժողովրդին փոխանցել է, որ խորհրդարանական 3 ուժերի՝ ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի և ՀՅԴԱ-ի ներկայացուցիչներն իրեն ասել են, որ անկախ ուշագիր ստորագրել չստորագրելուց իրենք չեն պատրաստվում ոչ առաջին, ոչ էլ երկրորդ փուլում առաջադրել վարչապետի թեկնածու։ Միքայել Մելքումյանին այսօր հարց ուղղվեց. Պայմանավորվածություն եղել է, որ ԲՀԿ-ն թեկնածու չառաջադրի, եթե վարչապետը հրաժարական տա։ Տարբեր հարցերի շուրջ խոսակցություններ է եղել, բայց որևէ պայմանավորվածություն չի եղել, որովհետև Խոսակցություններ եղել է բոլոր թեմաների շուրջը, բայց որևէ վերջնական պայմանավորվածությունը կարող ունենալ այն դեպքում, երբ որ արդեն պաշտոնապես դա դու քննարկես, այսինքն որպեսզի դա ուրեմն չհնչի ուղղակի մեր կապարնոց, որովհետև դու քո մարմնում խոսակցությունը պետք է քննարկես, որոշումով խոսես, ուրեմն պայմանավորվել ենք, որ շարունակենք այդ շփումները, երբ որ ամբողջական արդեն ամբողջ ներկայացված բանակցության նյութը երբ բոլոր կողմերը քննարկեն, պաշտոնական կլինի վերջնական տեսակետ, մենք ձեզ կասենք։ Դեկտեմբերին արտահերտ ընտրություններ անցկացնելու հարց հանրապետականի օրակարգում չկա, հայտարարում է ՀՀԿ խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Իսկ զբանը վարչապետն ասել է մայիս-հունիս։ Մենք ինչ չի անակ, որովհետև մենք չենք կարող որևէ օրենք ընդունել։ Մենք ընտրական օրենսգիր պետք է ընդունենք։ Վարչապետը ասեց, որ պատրաստ ենք նաև ընտրական օրենսգիրքը ընդունել այս օրերի ընթացքում, որը պատրաստ է։ Բախի չի անում։ Ով կհասցնի։ Ընդունողը մենք ենք, ինքն Արարատ Միրզոյանը չէ։ Ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանի խոսքով երեկվա հանդիպումն անցել է ջերմ ընկերական մտնոլորտում, սակայն կոնսենսուս չի եղել։ Որքանով որ ես հասկացա, զիջման տեղ չկա եւ ընտրությունները լինելու են դեկտեմբերին։ Ըստ Մարուկյանի Հայաստանում այսօր հակահեղափոխության հնարավորություն չկա։ Չկա հնարավորություն մեկ այլ մարդու առաջադրելու եւ վարչապետ ընտրելու, հասկանու՞մ եք, չկա այդ հնարավորությունը։ Հիպոթետիկ են այդ հնարավորությունները։ Իրական պրակտիկ քաղաքական կյանքում դա հնարավոր լինի արվեստի մեջ չէ։
Հոյդան էլ համաձայն չէ արտահերտ ընտրությունը դեկտեմբերին անցկացնելուն, քանի որ երեք նախապայման իրականացված չէ։ Ընտրական օրենսգրքի փոփոխություն, սուպերվարչապետական համակարգը փոխարինել վարչապետական համակարգով, քաղաքական ուժերին ադապտացիոն ժամանակ տրամադրել։ Այս երեք քայլերը, եթե մենք ընդունում ենք, դրան համապատասխան ժամկետ ենք համրագրում, այո, մենք էլ ստանձնում ենք պարտավորություն, որ չենք առաջադրի մեր կողմից տեխնացու, որպեսզի տեղի ունենան արտահերտ ընտրություններ։ Այս մասով, այո, բայց առանձին վերցրած մեկ դետալ առանձնացնել, այդպիսի պայմանավորվածություն բոլոր դեպքերում համար չի եղել։ Վարչապետն արտահերտ ընտրությունը պայմանավորում է նաև քաղաքական ճգնաժամը հաղթահարելու անհրաժեշտությամբ։ Հոյդա խմբակցության ղեկավարի խոսքով ստեղծվում է քաղաքական ճգնաժամի տպավորություն, որ հետո այն հերոսաբար հաղթահարեն։ Արմեն Ռուստամյանը խոսում է Հոյդա ընտրողների անունից։ Երբ որ ասում են, դուք չեք ներկայացնում որևէ մեկին, կեղծ թեզ է։ Ես ներկայացնում եմ որպես դաշնակցություն ինձ ձայն տված 103,000 ընտրողի։ Ասում եմ, եկեք փաստեք այդ ձեր 103,000-ը։ Ընտրությունների ժամանակ արդեն փաստված է։ Եվ եթե պետք է պահանջվի ամիսը մեկ փաստել, ուրեմն դնենք կարգ, որ իրենք էլ 82%-ը, որը համարում են, մի տարի հետո թողնան նորից փաստել։ Փաշինյան քաղաքական ուժեր հանդիպումները շարունակվելու են, կողմերը պատրաստվում են հաջորդ ռաունդին։ Ահարոն Հայրապետյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանում այսօր նաև ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի օր էր։ Վարչապետ Փաշինյանին և կառավարության անդամներին հարց ուղղելու համար հերթագրվել է 6 պատգամավոր, նրանցից 3-ը ելքխմբակցությունից։ Արտահերտ ընտրությունից մինչև Փաշինյանի և Ալիևի միջև օպերատիվ կապի ստեղծում, պատգամավոր Միհրան Պողոսյանի հետ կապված տեսանյութ և ոչ միայն։ Վարչապետին ուղղված տարաբնույթ հարցեր են եղել։ Նիկոլ Փաշինյանը նիստից հետո պատասխանել է նաև լրագրողների հարցերին, հստակեցրել, թե ինչու է ցանկանում, որ խորհրդարանի արտահերտ ընտրությունը անցկացվի հենց դեկտեմբերին։ Արդյոք լինելու են բանակցություններ փաստաթուղթ կապված խորհրդարանական արտահերտ ընտրության անցկացման հետ։ Ալեն Սիմոնյանն է հետաքրքրվում վարչապետ Փաշինյանից։ Երեք ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում անցկացված փակ հանդիպումից վարչապետը որոշ մանրամասներ է ներկայացնում։ Ազգային ժողովի նախագահ անձամբ ներկա չի եղել, նրա այդ քննարկումները առանձին են եղել։ Եղել է հետևյալ տրամաբանությունը։ Ես ասել եմ, որ դեկտեմբերին Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղի ունենան արտահերտ խորհրդարանական ընտրություններ և ասել եմ մեխանիզմի մասին։ Դաշնակցությունից Արմենուհիկ Յուրեղյանը խոսքը սկսում է մաթեմատիկական պարադոքսի ներկայացմամբ, հետո նոր անցնում հարցին։ Պատգամավորին հետաքրքրում է, իմ քայլը Դաշինքի քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել որպես վարչապետ, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախագահ։ Ոչ, լռեցու միամիտ հարցին, պատասխանեմ միամիտ կերպով։ Ես պարզապես Նիկոլ Փաշինյանն եմ։ Հապկում կա Ադրբեջանի անդամության կամ որպես դիտորդ ներգրավելու հետ կապված որոշակի գործընթաց և ինչպիսին է Հայաստանի տեսակետը, հետաքրքրվում են հանրապետական խմբակցությունից։ Ի պատասխան վարչապետը հստակեցնում է, Հայաստանը երբեք համաձայնություն չի տա, որ իր բնակավայրերի վրա կրակող պետությունը դառնա հապկ անդամ։ Հաջորդ հարցը վերաբերում է Փաշինյան-Ալիև օպերատիվ կապ ստեղծելու ուղղությամբ աշխատանքներին։ Այս պայդրությամբ դեռ այն հաստատված չի, բայց աշխատանքներ են արվում այդ ուղղությամբ։ Եվ ես կարող եմ գոհունակությամբ նշել, որ վերջին օրերին շփման գծի և հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով իրավիճակը անհամեմատ ավելի հանդարտ է։ Լենա Նազարյանի հարցը հանրապետական պատգամավոր Միհրան Պողոսյանի մասնակցությամբ համացանցում տարածված և լայնորեն քննարկված տեսանյութին է վերաբերում։ Երբ քաղաքացիները ազգային ժողովի Բաքում լսելով ձեր խոսքը հանդարտ հեռանում էին Դեմիրճյան փողոցով, ականատես եղան, թե ինչպես է հանրապետական խմբակցության պատգամավոր Միհրան Պողոսյանը, ով առավել հայտնի է Քեթրինի Միհրան անունով, և իր հետ գտնվող մարդիկ հայհոյանքներ էին հնչեցնում քաղաքացիների հասցեին և կա տեսանյութ։ Ես կխնդրեի պարզաբանել, արդյոք տեղյակ եք այդ միջադեպի վերաբերյալ։ Միջադեպը վկայում է այն մասին, որ ուժային կառույցները որոշ դեպքերում լավ չեն կատարել իր հրահանգը, ասում է վարչապետը։ Եթե պարզվի, որ պատգամավորն իսկապես այդպիսի պահվածք է դրսևորել, կստացվի, որ լավ չի հասկանում, թե ինչ է կատարվում Հայաստանում, շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Եթե պարզվի, որ որևէ հանրապետական, ոչ հանրապետական մեր կուսակցությունից կապ չունի, որ որևէ պատգամավոր եւ որևէ պատգամավորի այսպես կոչված ուղեկցող անձինք այդպիսի պահվածք են ցուցաբերում, նրանք
կստանան շատ խիստ հակահարված օրենքի կողմից, եւ ես հույս ունեմ, որ օրենքը այնքան զորեղ կգտնվի, որ քաղաքացիները իրենց բավարարված կզգան դրանից, եւ չի ստացվի այնպես, որ Միհրան Պողոսյանը եւ նրան նմանները Երևան քաղաքի փողոցներում քայլելու պրոբլեմ ունենան։ Պատգամավորների հարցերը նաև սոցիալական ուղղվածության են, Ծառուկյան խմբակցության պատգամավորի հարցը սոցիալական փաթեթների մասին է։ Ինչու շահառուների ցանկում ներգրավված չեն պետական բուժ հիմնարկների, պետական բուհերի եւ երաշտական դպրոցների աշխատակիցները։ Հիմա արդեն շրջանառվում է կառավարության որոշում պետական բուժ հիմնարկների բժիշկներին, բուժքույրերին ընդհանրապես բուժազնակազմին ներգրավելու։ Նիստերի դահլիճից դուրս վարչապետը կրկին հարցերի է պատասխանում արդեն լրագրողների, ինչու է ցանկանում, որ ընտրություններն անցկացվեն հենց դեկտեմբերին։ Քանի դեռ արտահերթ խորհրդանական ընտրություններ տեղի չեն ունեցել, մեր քաղաքական ճգնաժամը իհարկե խորանում է։ Պան Փաշինյան, քաղաքական ճգնաժամը հաղթահարելու միակ տարբերակը արտահերթ խորհրդանական։ Պան խորհրդանական արտահերթ ընտրությունների պահանջը համաժողովրդական է, շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Հետհեղափոխական էйֆորիան Հայաստանում կարող է 15 տարի չանցնել, եւ դա ըստ Փաշինյանի չի նշանակում, որ Հայաստանում 15 տարի ընտրություն չի անցկացվելու։ Նա նաեւ արձագանքում է դիտարկմանը, թե հանրապետականներն ասում են, որ իրենց օրակարգում դեկտեմբերին արտահերթ ընտրությունների հարց չկա։ Ուսակցական պատկանելությունն առաջնային չի լինելու կառավարության կադրային քաղաքականությունում։ Նիկոլ Փաշինյանն այսպես է պատասխանում նոր նշանակվելիք նախարարների թեկնածուներին վերաբերող հարցին. առաջնայինը լինելու են պրոֆեսիոնալ կարողությունները։ Իզաբելա Հովանեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի ՀՀԿ խմբակցությունը հայտարարություն է տարածել, որում հայտնել է, որ իրենք արտահերթ ընտրությունների հետ կապված վարչապետին որևէ խոստում չեն տվել։ Երեք գիշերը վարչապետի հետ կայացած հանդիպումից պարզ դարձավ, որ արտահերթ խորհրդարանական ընտրության անցկացման ժամկետը դեկտեմբերին սահմանել է պայմանավորված էր ոչ թե օրենքի նախագծով, այլ վաղորոք որոշված էր վարչապետի կողմից։ Դրա պարզ վկայությունը նաև այն, որ հանդիպման ընթացքում մեր կողմից առաջարկվեցին օրենքի հետագա ընթացքը կասեցնելու տարբերակներ, որոնք սակայն մերժվեցին։ Թեև վարչապետ Փաշինյանը հայտարարել էր, որ ինքը մուտք է գործում ազգային ժողովի շենք խորհրդարանական ուժերի հետ բանակցելու համար, սակայն նա ազգային ժողովի շենք մուտք գործեց վերջնագիր ներկայացնելու եւ իր վաղորոք կայացրած որոշման մասին իրազեկելու համար, բացառելով երկխոսության որևէ հնարավորություն։ Այդ պայմաններում ՀՀԿ խմբակցությունը որևէ համաձայնություն կամ խոստում վարչապետին չի տվել եւ շարունակում է համարել, որ պետք է կյանքի կոչվի կառավարության ծրագրում եւ վարչապետի նախկին հայտարարություններում հնչեցված ծրագիրը։ Այն է՝ բարելավել ընտրական օրենսդրությունը եւ ողջամիտ ժամկետ տալ քաղաքական ուժերին առաջիկա ընտրությանը նախապատրաստվելու համար, ինչը ենթադրում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը 2019 թվականի մայիս-հունիս ամիսներին, ասում է ՀՀԿ խմբակցության հայտարարությունում։ Քիչ առաջ հայտարարություն է տարածել նաև Հոհիդան, Հայաստանի Գերագույն Մարմինը, որտեղ որոշակի պարզաբանումներ է ներկայացրել վերջին քաղաքական զարգացումների շուրջ իրենց դիրքորոշման վերաբերյալ։ Մեկ տարվա ընթացքում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման անհրաժեշտությունը հստակ ամրագրված է կառավարության գործունեության ծրագրում եւ որևէ կերպ չի վիճարկվել։ Սակայն հարկ է նկատի ունենալ, որ ընտրության անցկացումն ի սկզբանե ենթադրում էր հստակ քայլեր եւ գործողություններ ընտրական օրենս գրքի եւ ընտրական համակարգի էական բարեփոխումների իրականացման ուղղությամբ։ Օր առաջ քվեարկություն կազմակերպելու ցանկությունը տանգում է մրցակցային ընտրությունների կազմակերպումը եւ նպաստավոր պայմանները ստեղծում իշխող քաղաքական ուժի համար։ Համախոհությամբ հստակ ճանապարհային քարտեզով արտահերթ ընտրությունների անցկացման օրակարգը հակահեղափոխության վտանգի պատրվակով վիժեսնելու եւ չհիմնավորված փաստարկներով հապշտապ անցկացնելու փորձը անընդունելի նկատելով, խորապես համոզված ենք, որ պարտադրանքով եւ սպառնալիքներով տեղի ունեցող քաղաքական գործընթացները երկիրը չեն կարող տանել ճիշտ ճանապարհով։ Համոզված ենք, որ իրավիճակը սրելու պայմանավորվածությունները խախտելու եւ դավադրությունների կեղծմեղատրանքները հասարակության ուշադրությունը ընտրությունների համար ազատ եւ մրցակցային պայմաններ ապահովելու հրամակայնից շեղելու փորձեր են։ Ստիպված ենք արձանագրել, որ գործունենք ուղղակի ժողովրդավարության անվանտակ Հայաստանում քաղաքական մենիշխանություն հաստատելու նոր օրիափորձի հետ, ասված է Հովիդա Հայաստանի Գերագույն Մարմնի հայտարարությունում։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վարժողովի Հայաստանի հարցով համազեկուցող Յուլիա Տովչինկան կոչի արել Հայաստանի բոլոր քաղաքական ուժերին լիարժեք կերպով հարգանք ցուցաբերել ժողովրդավարական արժեքների եւ օրենքի գերակայության նկատմամբ։ Լովոսկինան նաեւ կոչի արել իշխանություններին եւ քաղաքական բոլոր դերակատարներին ապահովել, որպեսզի արտահերտ ընտրությունները լիարժեք կերպով համապատասխանեն ժողովրդավարական ընտրությունների եվրոպական չափանիշներին եւ որ բոլոր քաղաքական ուժերը պատշաճ ժամանակ ունենան դրանց պատրաստվելու համար։
Երևանի ավական ընտրությունները հստակ ցույց տվեցին հայ ժողովրդի ժողովրդավարական ձգտումները։ Միաժամանակ ընտրություններին մասնակցության թիվը ցույց տվեց, որ հանրային վստահությունը քաղաքական գործընթացների նկատմամբ դեռ ցածր է։ Հետևաբար անչափ կարևոր է, որպեսզի հաջորդ խորհրդարանական ընտրություններն ընկալվեն եւ ընդունվեն որպես ժողովրդավարական եւ արդար բոլոր քաղաքական մրցակիցների եւ մասնակիցների կողմից։ Չնայած մենք հասկանում ենք արտերտ ընտրություններ անցկացնելու կոչը, մենք էլ կոչ ենք անում իշխանություններին եւ բնականաբար բոլոր քաղաքական դերակատարներին ապահով որ արտերտ ընտրությունները լիարժեք կերպով համապատասխանեն ժողովրդավարական ընտրությունների եվրոպական չափանիշներին եւ նորմերին եւ որ բոլոր քաղաքական ուժերը պատշաճ եւ բավարար ժամանակ ունենան այդ ընտրություններին պատրաստվելու համար։ Սա հատկապես կարեւոր է, եթե ընտրական օրենսգիրքն իսկապես փոխվի, ինչպես որ ցանկանում են որոշ քաղաքական դերակատարներ։ Ցանկացած փոփոխություն պետք է լիարժեք կերպով համապատասխանի Վենետիկի հանձնաժողովի ցուցումներին, այդ թվում այն մասով, որը վերաբերում է ընտրական օրենսդրության կայունությանը եւ հիմնված լինի հնարավորինս շատ քաղաքական ուժերի կոնսենսուսի վրա։ Մենք բազմիցս ողջունել ենք Հայաստանում խաղաղ եւ ժողովրդավարական իշխանապողությունը։ Այդ թվում իշխանությունների հավաստիացումներն առայն, որ ժողովրդավարական սկզբունքները պետք է լիարժեք կերպով հարգվեն եւ որ արդարադատությունը պետք է գործի առանց քաղաքական միջամտության, դրանով իսկ զերծ մնալով ցանկացած քաղաքական ազդեցությունից։ Ես ընդգծում եմ, որ չի կարող լինել անպատժելիություն քրեական գործողության համար, անկախ այն բանից ով է դա գործել։ Հետևաբար մենք ողջունում ենք ցանկացած արժանահավատ քննություն 2008 թվականի մարտի 1-ին տեղի ունեցած ողբերգական իրադարձությունների 10 զոհերի գործով։ Այնուամենայնիվ ցանկացած քննություն, այդ թվում կոռուպցիոն մեղադրանքների վերաբերյալ, պետք է իրականացվի օրենքի գերակայության, դատական համակարգի անկախության եւ արդար դատավարության սկզբունքների խստորեն հավատարիմ մնալու պայմաններում, համաձայն Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի։ Աշխատանքային այցով ԱՄՆ-ում գտնվող նախագահ Արմեն Սարգսյանն ուշադրությամբ հետևում է Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Հայտնում է նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Արմեն Սարգսյանը հեռախոսազրույցներ է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի հետ, քննարկել ստեղծված իրավիճակը։ Նախագահը հորդորել է լինել զուսպ եւ հանդուրժողական միմյանց հանդեպ։ Արմեն Սարգսյանի համոզմամբ ստեղծված իրավիճակը հնարավոր է եւ պետք է հանգուցալուծել սահմանադրության եւ օրենքների շրջանակում բանականության, բանակցության եւ երկխոսության ճանապարհով։ Իսկ նախորդային խորհրդարանին ընդունած ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծին Արմեն Սարգսյանը կանդրադառնա Երևան վերադառնալուն պես, նախաձեռնելով խորհրդակցություններ կառավարության եւ ազգային ժողովի ղեկավարության հետ։ Օրվա մյուս իրադարձությունների մասին Սասնաց Վրերխմբի անդամ Պավել Մանուկյանն այսօր դատարանի դահլիճում անժամկետ հացադուլ է հայտարարել։ Նա հրաժարվել է նաև բժշկական ծառայություններից եւ դեղորայքից, հայտարարելով, որ հացադուլը չի դադարեցնի այնքան ժամանակ, քանի դեռ դատարանը չի փոխել իր նկատմամբ կիրառած խափանմամիջոց կալանավորումը։ Պավել Մանուկյանը մեղադրել է դատարանին եւ դատավորին կողմնակալության եւ անաչառչ լինելու համար։ Հացադուլ է հայտարարել նաև գործով անվաստանյալ Արմեն Վիլյանը։ ՊՊԾ-գնդի գրավման գործով դատական նիստի ժամանակ Սասնաց Ռերխմբի անդամ Պավել Մանուկյանը անժամկետ հացադուլ հայտարարեց, պահանջելով փոխել իր նկատմամբ կիրառած խափանման միջոց կալանավորումը եւ ազատ արձակել։ Նա հայտարարեց, որ հացադուլը չի դադարեցնի, մինչեւ դատարանը չփոխի իր նկատմամբ վերաբերմունքը եւ ազատ չարձակի իրեն։ Պավել Մանուկյանը մեղադրեց դատարանին եւ դատավորին կողմնակալության եւ ոչ անաչառ լինելու համար։ Նա հայտարարեց, հնարավոր է հաջորդ նիստին դատարան չներկայանա, նշելով, որ դատարանում արդարություն չի տեսնում։ Իմ նախագահությամբ ինչ արվել է օրենքի սահմաններում եւ պետք չէ դատարանի հետ խոսել սպառնալիքի լեզվով, ասաց դատավոր Մակյանը եւ հավելեց. Ճնշումներով մի խոսեք դատարանի հետ, նախ հորդորում եմ չգնալ նման քայլի, հացադուլի, իսկ եթե ոչ, դա ձեր իրավունքն է։ Նույն պահանջով դատարանում հացադուլ հայտարարեց նաեւ կալանքի տակ գտնվող Արմեն Բիլյանը։ Նա նշեց, որ հացադուլը չի դադարեցնի, մինչև չազատվի կալանքից։ Գրողը պետական է պատասխանել, ետի կարգով նա, թե ինչ տեղի,
Павел Манукян հրաժարվեց նաև իր պաշտպանից, վաճառաբանելով, որ իր փաստաբան Շահբազյանը խարդախ է։ Այս պահին սասնածրել խմբի 10 անդամների գործով կալանքի տակ են ամբաստանյալներից Պավել Մանուկյանը, Արմեն Վիլյանն ու Սմբատ Բարսեղյանը։ Նույն գործով 7 ամբաստանյալների նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորումը պատգամավորների անձնական երաշխավորություններով փոխվել է։ Հաջորդ դատական նիստը հոկտեմբերի 10-ին է։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Շարունակում ենք թողարկումը. Հայ մեծանուն Շանսոնյեր Շառլ Ազնավուրի հոգեանգստի արարողությունը տեղի կունենա հոկտեմբերի 5-ին Փարիզում հաշման դամների հուշատանը։ Այն Փարիզի տեսարժան վայրերից մեկն է, այդ շենքում ֆրանսիական ռազմական թանգարանն է, որտեղ գտնվում է Նապոլեոն Բոնապարտի եւ այլ նշանավոր ֆրանսիացի ռազմական գործիչների դամբարանները։ Ի պատիվ աշխարհահռչակ Շանսոնյեի ֆրանսիան հոկտեմբերի 5-ին ազգային հարգանքի տուր կմատուցի։ Նման պատվի արժանանում են հիմնականում զինվորականներ, նաեւ Ֆրանսիայի համար մեծ գործ կատարած բացառիկ գործիչներ։ Ազնավուրը կլինի ֆրանսիացի առաջին երգիչը, որին այս արարողակարգով կճանապարհեն հավերժություն։ Պաշտոնական պատվիրակությունը կղեկավարի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Նա հանդես կգա հատուկ խոսքով։ Շառլ Ազնավուրի հուղարկավորության օրը Հայաստանում եւ Արցախում կհայտարարվի սկո օր։ Լեգենդար Շանսոնյեի մասին հիացմունքի խոսքերն ու հուզառատ մեկնաբանությունները չեն դադարում։ Ազնավուրի մասին սոցիալական ցանցերում գրել են նաև Թուրքիայում ապրող հայ և թուրք գործիչները։ Ազնավուրն ասում էր, եթե մեր ժողովուրդների միջև բաժանումը տեղի ունեցած չլիներ, ես այսօր կարող էի լինել աշխարհի ամենաճանաչված երգիչը Թուրքիայից, մահացավ որպես ամենահայտնի ֆրանսիացի երգիչ։ Թվիտերի իր էջում գրել է հայազգի պատգամավոր Կարոպայ Լանը։ Լեգենդի մասին հայ և թուրք գործիչների գրառումների ծաղկաքաղը Այդա Կարապետյանի տեսանյութում։ Այս օրերին աշխարհահռչակ Շանսոնյեի մահվան լուրը սոցցանցերի լրատվական կայքերի թոփ թեման է։ Մեծանուն ֆրանսիահայ երգչի մահը սկում են բոլորը, անկախ ազգությունից ու կրոնից, պաշտոնից ու դիրքից։ Արվեստով լի ու անցյալին տեր կանգնած մի կյանք համաշխարհային մեծության արտիստի մասին այսպես են արտահայտվում թուրքահայ ու թուրք գործիչները։ Թվիտերի իր էջում Թուրքիայի ընդդիմադիր ժողովրդադեմոկրատական կուսակցության անդամ Մեջլիսի հայազգի պատգամավոր Կարո Փայլանը նոր գրառում է արել Շառլի մասին, մեջբերելով ցեղասպանության մասին նրա հարցազրույցներից մեկից մի հատված։ Ազնավուրն ասում էր, եթե մեր ժողովուրդների միջև բաժանումը տեղի ունեցած չլիներ, ես այսօր կարող էի լինել աշխարհի ամենաճանաչված երգիչը Թուրքիայից, մահացավ որպես ամենահայտնի ֆրանսիացի երգիչ։ Շանսոնների պարոնը, այսպես է անվանել Շառլ Ազնավուրին պոլսահայ գրող Կարին Քարաքշլին։ Պոլսահայ սունյակագիրը շեշտել է, թուրքական իշխանություններն այդպես էլ չհրավիրեցին Ազնավուրին Թուրքիա, որտեղից սկսվում են լեգենդի ակունքները։ Քարաքշլին վերհիշել է Շանսոնյեի խոսքերը, որ մի օր, երբ ճանաչվի հայոց ցեղասպանությունը, այդ օրը չպետք է վերածվի եսասեր տոնախմբության և կարիք չկա այդ ժամանակ դուրս գալ փողոց ու բղավել։ Այն պետք է տոն լինի, որին հրավիրված կլինեն բոլորը, և գուցե այդ տոնը նշվի հենց Թուրքիայում։ Չկա ավելի բարդ բան, քան արվեստն ու քաղաքականությունը մեկ մարդու մեջ միավորելը, իսկ Ազնավուրն այն եզակին էր, որը ոչ միայն եղավ այդ միավորման մարմնացումը, այլև հավատում էր, որ դա իր ճակատագիրն է։ Ազնավուրի մահվան կապակցությամբ տարբեր գրառումներ են արել ու ցավակցություններ հայտնել Թուրքիայից մի շարք հայ, թուրք եւ այլ ազգի մշակութային ու հասարակական գործիչներ։ Թվիտերի իր էջում պոլսահայ սունյակագիր ու հասարակական գործիչ Լևոն Բաղաշը գրել է. Երբ լսում էի Շահնուր Վաղինակ Անձնավուրյանին, կարծես ոչ թե երգ էր երգում, այլ ինչ-որ մի բարեկամ իր դարդերն էր պատմում ինձ, անցավ այս աշխարհով որպես մի լեգենդ։ Լեգենդար Ազնավուրի մահվան կապակցությամբ հայերին ու աշխարհին ցավակցել են թուրք իրավապաշտպաններ Զեյնեբ Թոզդումանը, Այշե Գյունայսուն, նախկին պատգամավոր Սելին Դողանը։ Երաժշտությունը լռեց, մարդկությունը կորցրեց Շառլ Ազնավուրին, հայ ազգի գլխավորության բոլորին ցավակցություններս եմ հայտնում։ Շառլ Ազնավուրը մահացել է, կյանքիս մի մասնիկը ոչնչացավ։ Արվեստով լի ու անցյալին տեր կանգնած մի կյանք։ Աշխարհահռչակ Աստղի վերջին հրաժեշտը հոկտեմբերի 5-ին է, նրան հրաժեշտ կտան վարչապետ Նիկոլ Փաշինյանը և նախագահ Արմեն Սարգսյանը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Պաշտոնական մի քանի լուր նախագահ Արմեն Սարգսյանը Նյու Յորքում հանդիպել է Կառնեգի հիմնադրամի նախագահ Վարդան Գրեգորյանի հետ։ Հանդիպմանը քննարկվել է Հայաստանում Կառնեգի հիմնադրամի հետ համատեղ ծրագրեր իրականացնելու հնարավորությունը։ Վարդան Գրիգորյանը հայտնել է, որ իրենք պատրաստ են աջակցել այն նախաձեռնություններին ու գաղափարներին, որոնք կնպաստեն Հայաստանի առաջընթացին։ Նախագահ Սարգսյանը հատկապես կարևոր է համարել կրթական ծրագրերը, նշելով, որ զարգացած և առաջադեմ երկիր ունենալու հիմնական գրավականը կրթությունն ու գիտելիքն են։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել նաև Հայաստան-Սփյուռք հարաբերությունների համահայկական կարևորություն ունեցող օրակարգային հարցերի և Հայ-Ամերիկյան բարեկամական գործընկերության զարգացման հեռանկարների վերաբերյալ։
Նախագահ Արմեն Սարգսյանը տիկնոջ Նունե Սարգսյանի հետ այցելել է նաև Նյու Յորքի հանրահայտ Մետրոպոլիտեն թանգարան, որտեղ մասնակցել է Արմենիա խորագրով ցուցահանդեսին։ Այն նվիրված է հայկական մշակութային ժառանգությանը և ավանդույթներին։ Ցուցահանդեսին ներկայացված են եղել աշխարհի տարբեր հայկական համայնքներից հավաքված 3-րդից մինչև 17-րդ դարերն ընդգրկող մշակութային ժառանգության ավելի քան 140 եզակի գլուխգործոցները։ Դրանց թվում են պատկերազար ձեռագրեր, խաչքարեր, տպագիր գրքեր և այլ բարձրաժեք ցուցանմուշներ։ Հանրապետության նախագահը գոհունակությամբ է ընդգծել այն փաստը, որ Մետրոպոլիտենի յուրահատուկ ցուցահանդեսն իր եզակի ցուցանմուշներով բազմահազար այցելուներին հնարավորություն կտա ծանոթանալ առաջին քրիստոնյա ժողովուրդներից մեկի պատմական ժառանգությանը և յուրահատուկ մշակույթին։ Տեղափոխվենք հայկական երկրորդ հանրապետություն։ Նախագահ Բակո Սահակյանը հանդիպել է Արցախում անցկացվող հայկական զինված ուժերի հրամանատարական հավաքների մասնակիցների հետ։ Կարևոր համարելով դրանց կազմակերպումը հայկական երկրորդ հանրապետությունում, Բակո Սահակյանը խոսել է բանական շինության ոլորտում վերջին տարիներին կատարվող աշխատանքների մասին։ Հանդիպմանը ներկա են եղել նաև Արցախի պաշտպանության նախարար Լևո Մնացականյանն ու Հայաստանի հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը։ Արցախից հաղորդում է իմ գործընկեր Մարինե Մկրտչյանը։ Հայկական զինված ուժերի հրամանատարական հավաքներն անցնում են պաշտպանության բանակի զորամասերից մեկում։ Պարապմունքների գլխավոր նպատակն է բարձրացնել հրամանատարի դերն ու գիտելիքները հայկական զինված ուժերում։ Մասնակիցներին Բակո Սահակյանն է ողջունել։ Պատրաստված հրամանատար, պատրաստի զինվոր, պաշտպանված հայրենիք։ Եթե չկա պատրաստված հրամանատար, ուրեմն չկա գրագետ հրամանատար, չկա իմաստուն հրամանատար, չկա խելամիտ հրաման և չկա հաջողություն։ Ապրիլյան պատերազմից հետո պաշտպանության բանակը որդեգրել է նոր ռազմավարություն։ Այն է ցանկացած պարագայում պատրաստ լինել պատժելու նախահարձակ հակարակորդին, մարդ վարելով նրա թիկունքում։ Եթե մեր հակարակորդը հերթական անգամ դիմելու լինի իր ավանդական հանցագործություններին, մենք անպայման ոչ միայն պիտի պաշտպանական գործողություններ իրականացնենք, այլ մենք պարտավոր ենք լինելու հարձակողական գործողություններ իրականացնել։ Անդրադառնալով առաջնագծում կատարված մեծածավալ աշխատանքներին, Արցախի ղեկավարը դրանք բավարար է գնահատել։ Պետական սահմանը հսկողների սպառազինությունն ու տեխնիկական հնարավորությունները պարբերաբար թարմացվելու են։ Կանգ առնելու իրավունք ունենք և մենք մշտապես ուշադրության կենտրոնում ենք պահել, այսօր էլ մեր ուշադրության կենտրոնում է այդ առաջադրանքը և մեր հնարավորությունները և մեր միջոցները ուղղելու ենք կատարելագործելու մեր հնարավորությունները ավելին դարձնելու սահմանների հատվածում։ Զինվորականների հետ հանդիպմանը Բակո Սահակյան անդրադարձել է Արցախի տնտեսության գերակայողություններին, նշելով, որ թիկունքում հաջողություններն արձանագրվում են զինվորականների հայրենանվեր ծառայության շնորհիվ։ Մարինե Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, Էպիկենտրոն, Արցախ։ Արցախի նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Հայաստան համահայկական հիմնադրամի պատվիրակությանը կառույցի գործադիր տնօրեն Հայկակ Արշամյանի գլխավորությամբ։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցման հանդիպման սկզբում երկրի ղեկավարը շնորհավորել է Հայկակ Արշամյանին պատասխանատու պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և նրան մաղթել արդյունավետ աշխատանք։ Քննարկվել են Արցախում տարբեր ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Առաջին այցս Արցախ և Ստեփանակերտ և ոչ միայն, որովհետև իրոք խորհրդանշական է, որտեղ հիմնադրամի գործունեության այն հիմնական մասը ուղղված է եղել և ուղղվում է դեպի Արցախ, քննարկեցինք մեր ապագա համագործակցության հնարավորությունները և նաև կաշխատենք իմիջիայլոց երկու օր այստեղ եմ լինելու և նաև կշարունակենք քննարկումները, փորձենք մեր ռազմավարությունը մշակել, թե ինչ պետք է անենք միասին հետագայում։ Այսօր աշխատանքային առաջին 50 օրն է ամփոփել անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի ղեկավար Սարհատ Պետրոսյանը։ Նա խոստացել է, որ 2020 թվականին մենք պետք է ունենանք 100% թափանցիկ, 100% կոռուպցիայից զուրկ համակարգ։ Այս պահին կոմիտեում բացահայտված է կոռուպցիայի 12 դեպք, որոնց մասին տեղյակ են իրավապահ մարմինները։ Սարհատ Պետրոսյանը վստահեցրել է, նոր կադաստրում քաղաքացիների սպասարկման մասով որևէ խնդիր չպետք է լինի, ավելին՝ նրանք կադաստր այցելելու կարիք չպետք է ունենան։ Կայացած համակարգ թույլ կողմերով աշխատանքային 50 օրվա ընթացքում իր ղեկավարած կառույցի անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի մասին Սարհատ Պետրոսյանի դիտարկումն է։ Թիվ 1 խնդիրը դա մենք բացահայտել ենք, որ հանրության շրջանում մենք պետք է բացահայտենք, որ կադաստրը ինչով է զբաղվում, որտեղ
կան թույլ կարծիքը, որ կադաստրը հիմնականում զբաղվում է անշարժ գրանցումով, բայց մենք շատ այլ գործառույթներ ունենք, որոնք կարծում ենք, որ ոչ պակաս կարևոր են։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում օպտիմալ կառավարման հետ կապված խնդիր է տեսնում Սարհատ Պետրոսյանը։ Օրակարգային է մարդկանց սեփականության իրավունքի և անձնական տվյալների պաշտպանությունը, նաև հանրությանը որակյալ ծառայությունների մատուցումը։ Գույքահարկի մասին գործում է անհասկանալի գնահատման համակարգ։ Կադաստրի կոմիտեի պարտականությունների մեջ է մտնում նաև Հայաստանի հողային քաղաքականության մշակումը։ Մյուս տարի մենք նախատեսում ենք ուսանկարահանել ողջ Հայաստանի տարածքը, այսինքն դա մոտապես շատ բազմելով ասած Google-ի, Google Map-ի այդ գործիքի շատ ավելի մանրամասն և պրոֆեսիոնալ մակարդակով իրականացնելու ուրեմն գործողություննա, որ մենք անում ենք, և սա շատ ֆունդամենտալ նշանակություն ունի Հայաստանի տնտեսության մեջ, որտեղ մենք տարբեր ոլորտներում ունենք ինֆորմացիայի պակաս, և բնապահպանության ոլորտում, և անտառների կառավարման տարբեր ոլորտներում ունենք լուրջ խնդիրներ, և դա հնարավորություն կտա մեզ ֆիքսել 2019 թվականին մենք ինչ ունենք Հայաստանի տարածքում։ Մեկ այլ շատ հավակնոտ նախագծի մասին է բարձրաձայնում կառույցի ղեկավարը. շրջանառվում է ինտեգրված կադաստր ունենալու գաղափարը։ Եթե սա մեզ հաջողվի, որ այս պահին հիմքեր չկան, ուրեմն կասկածելու, որ դա կիրականացվի 2022 թվականին, Հայաստանում կառավարության և տեղատիմերի քաղաքականության իրականացումը որոշումների ընդունումը լինելու է ֆանտաստիկ արագ, ֆանտաստիկ թափանցիկ։ Կոռուպցիան չի շրջանցել կադաստրի կոմիտեին, հանրային նման ընկալում կա, հիմքեր ևս կան։ Յուրաքանչյուր օր զարմանում եմ, որ դա ինչ ծավալներ ունի, սկսում են ձեզ փոքր մանր ժուլիկություն, փոքրիկ շարի բախումից մինչև շատ գլոբալ խնդիրներ։ Կարճաժամկետ և երկարաժամկետ լուծումներ էլ մշակել, թե ինչպես պետք է կոռուպցիան վերացնել կադաստրից։ Այս պահին բացահայտված է կոռուպցիայի 12 դեպք, դրանց մասին տեղյակ են իրավապահ մարմինները։ Ամենատարածվածներից մեկը, որ կա, մարդ ունի շատ մեծ հող, շատ մեծ հողի վրա ստեղծում են պայմանական ինքնական միջնություն, որի բերդե տարիներ է տեղեղել, բայց հենց որ տեղում նայում ես զգացմա, որ նորակառուցվել, դրա տակիկ ձևում է որպես ինքնական ուրեմն շինության հետ կատված հող և կոպեկներով, այսպես ասած, սեփականաշնորհում։ Կադաստրի կոմիտեի ամբողջովին վերաբրենդավորում է խոստանում նոր ղեկավարը, անցնելու են առցանց և անթուղթ կադաստրի։ Տեսականորեն, եթե մենք այս բարեփոխում հաստենք անենք 2020 թվականին, այլևս կադաստր այցելու անհրաժեշտություն չլինի, բոլոր գործողությունները հնարավոր կլինի առցանց իրականացնել։ Դա ոչ միայն կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը, դա ոչ միայն կնվազեցնի մեր ծախսերը, այլև էականորեն կդյուրինացնի և քաղաքացիների և բիզնեսի աշխատանքը։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի քաղաքացիները նյութական տնտեսական ապահովվածության առումով նախորդ տարվա համեմատ այս տարի էական տարբերություն չեն զգացել։ Այս մասին այսօր հայտնել է Gallup International Association Հայաստանում լիիրավ անդամ MPG ընկերության տնօրեն Արամ Նավասարդյանը։ Նա ներկայացրել Նիկոլ Փաշինյանի կառավարման 100 օրվա գնահատական հետազոտության արդյունքները։ Հարցմանը մասնակցել է 1106 մարդ, իսկ հետազոտության մեթոդը եղել է դեմ-առ-դեմ հարցումը։ հետազոտությունը իրականացվել է սեպտեմբերի 3-ից 11-ը ամբողջ հանրապետության տարածքում։ 100 օրերի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործելաոճը ընդհանուր դրական տիրույթում է գնահատել 91.6%։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի ամենաբարձր ցուցանիշահարցումներով եղել է 85.2%։ Հայտնել է Արամ Նավասարդյանը։ Ընդհանուր առմամբ բավարարված եք ձեր կյանքով հարցին, քաղաքացիների 21.4%-ը պատասխանել է, որ լիովին բավարարված է, 46.3%-ը ավելի շուտ բավարարված է, ավելի շուտ բավարարված չէ 17.9%-ը, 14%-ն էլ նշել է, որ ընդհանրապես բավարարված չէ։ Ինչպես է գնահատում ձեր ընտանիքի նյութական տնտեսական ապահովություն ներկայումը, 26%-ը նշել է, որ շատ լավ, լավ նշել է 16.3%-ը, 61.4%-ը նշել է միջին, և վատ նշել է 12.9%-ը, և շատ վատ նշել է 63%-ը, եթե տեսնում եք 2017 թվականի ցուցանիշների հետ, էական տարբերություն մենք այստեղ չենք տեսնում։ 22 թատերկության, 3 ինքնակենսագրականի, բազմաթիվ պիեսների և բանաստեղծությունների հեղինակ Արթուր Ադամովի պիեսների ժողովածուն թարգմանել է հայերեն։ Այսօր Սփյուռքի նախարարությունում կայացել է գրքի շնորհանդեսը։ Թարգմանված պիեսներն ընտրված են հեղինակի տարբեր ժողովածուներից։ Ադամովի պիեսներում խորագույնը սարտացոլված է մարդ անհատի հոգեկան աշխարհի երկկողմանացության, եզակի և իրականության բախման, երազի և իրականության բախման, հասարակությունից ինքնամեկուսացման և երկրային կյանքի ունայնության գաղափարները, որոնք կազմում են աբսուրդի թատրոնի գաղափարական առանցքը։ Առհասարակ Արթուր Ադամովը ժամանակակից եվրոպական աբսուրդի թատրոնի նշանավոր դեմքերից է։ Ֆրանսիայի բանաստեղծի պիեսների թարգմանիչ Սաթե Խաչատրյանը նշել է, որ Ադամովի դրամատուրգիայից խոսելիս կարելի է առանձնացնել երեգից՝ ֆիզիկական հերոսի բացակայությունը, խոսքի աղճատվածությունը և պատրանքի թատրոնը, որը նկատվում է գրողի բազմաթիվ պիեսներում։
Ինչու չենք դասում նրան բացառապես աբսուրդի դրամայի ելույթում, այսինքն չենք կարող նրան տեղավորել միայն աբսուրդի դրամայի մեջ, որովհետև նրա ուղղությունները ժամանակի ընթացքում կամ նախասիրությունները գրական փոխվեցին, ենթարկվեցին որոշակի փոփոխությունների։ Հունահռոմեական և ազատ ոճի իմշամարտի Հայաստանի երիտասարդների հավաքականների ավագ մարզիչներ Արմեն Բաբալարյանը և Ավետիկ Վարդանյանն ամփոփել են երիտասարդների աշխարհի առաջնությունը։ Հիշեցնենք, որ Սլովակիայում կայացած իմշամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում Հայաստանի երկու հավաքականները նվաճել էին 5 մեդալ, Արամ Մանուկյանն է պատմում։ Մեկ ոսկի, երկու արծաթ և երկու բրոնզ սամեր երիտասարդ դմբիշտերի մեդալային ավարներ աշխարհի առաջնությունից։ Ընդհանուր առմամբ արդյունքը գոհացնող է, թե պետք մեր մարզիկները կարող էին ավելին անել։ Հունարոմական ոչի միշամարտի Հայաստանի հավաքականի ավագ մարզիչ Արմեն Բաբալարյանը նշում է, որ հատկապես ոսկե մեդալը ձեռքից բաց թողեց Տիգրան Մինասյանը։ Եվրոպայի առաջնությանը գրավեց առաջին տեղը, իսկ աշխարհի առաջնությանը նույն ճանապարհով շարունակում էր և եզրափակիչն էլ մոտ էր իրանացու ըմբիշի հետ 4-0 հաղթում էր առաջի րոպեից հետո և կարելի ասել, որ երկրորդ 3 րոպեից հետո ինչ-որ մի բան կատարվեց Տիգրանի հետ, ավելի կարելի ասել կամ շտապեց, կամ թուլացավ, հաղթանակին երևի ավելի շուտ հավատաց։ Ազատ ոճայինների նվաճած երկու բրոնզե մեդալը հավաքականի մարզիչ Ավետիկ Վարդանյանին այնքան էլ չի գոհացնում։ Մարզիչը նշում է, որ ավելի լավ ելույթներին խանգարեց Եվրոպայի առաջնությունից մինչև աշխարհի առաջնություն ընկած կարճ ժամանակահատվածը։ Ոչ մի մարզիկ, ոչ մի մարդ ֆունկցիոնալապես չի կարող մեկ ամսվա կտրվածքով և հասցնել վերականգնվել և հասցնել նախապատրաստվել։ Բնականաբար ինչ որ տարբերություն կնկատվի, ոնց կպատրաստվես, բայց հիմա ինչ ունենք, այդ ունենք, արել ենք այն, ինչ հասցրել ենք անենք այդ մի ամսվա ընթացքում։ Մենք այսօր Ռուսաստանի, Ամերիկայի, Իրանի նման, այդ գերհզոր ըմբշամարտի պետությունների նման չենք կարող մի կազմ Եվրոպայի առաջնությանը մասնակցեն, երկրորդ կազմը փոխենք, մասնակցեն աշխարհի առաջ։ Մենք այդ հնարավորությունը այսօր չունենք։ Առաջիկայում մեր ըմբիշներից Եվրոպայի չեմպիոն Սահակ Հովանիսյանին կարևոր ստուգատես է սպասվում պատանեկան օլիմպիական խաղերում։ Արմեն Բաբալարյանն ընդգծեց, որ Հովանիսյանը լավ մարզավիճակում է։ Հովանիսյան Սահակը վերջի 2-3 ուսումնամարզական հավաքը անցկացրել ինձ հետ, երիտասարդական հավաքների հետ, հավաքականի հետ, քանի որ պատանիները արդեն վերջացրել են իրենց Եվրոպայի և աշխարհի առաջնությունները, չունեն ուսումնամարզական հավաք պլանավորված, նա ինձ հետ մեկնել է Ղրիմ, մասնակցել է երիտասարդների հետ Ռուսաստանի հավաքականի հետ համատեղ ուսումնամարզական հավաքի, այնուհետև այստեղ աշխարհի վերջի առաջնության ուսումնամարզական հավաքի և ընդամենը 3 վերջի պարապմունքին, ես վերջի մի քանի պարապմունքին անձամբ մասնակցել եմ, իր վիճակը տեսել եմ, գիշերը ժամը 1-ին իրենք արդեն պետք է թռնեին։ Առաջիկայում կարևոր մրցաշարեր են սպասում նաև մեր հավաքականի երկրորդ և երրորդ համարներին։ Մարզիչները որոշում են կայացրել նրանց նույնպես փորձարկել միջազգային մրցակորգերում։ Արամ Մանուկյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Ես և իմ գործընկերները այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, մաղթում եմ ամենայն բարիք, ցտեսություն։